Այսօր մեղադրական կողմը իր մեղադրական ճառը վերջնական ասաց, որի հիման վրա ըստ էության պահանջեց ազատազրկում բոլոր այն ամբաստանյաների նկատմամբ, բոլորին համարյա 19 հոգու 9-ից մինչև 13 տարի, իսկ իմս 16 տարի ազատազրկում պահանջեց, որի համար ճիշտ ասած իմ մոտ նույնիսկ ցավ առաջացրեց։ Ինչ չեն սիրում զուտ երևի նրա համար, որ 15 թվականից մենք խոսել ենք Արցախի եւ շրջանների Ադրբեջանին հանձնելու մասին, խոսել ենք նրա մասին, որ ըստ էության եղել է ծրագիր, որ զոհերի գնով շրջանները պետք է հանձնվի պատերազմի միջոցով, գործողությունների միջոցով պետք է լինի։ Պայքարել ենք ընդդիմադիր դաշտում ցույցեր կազմակերպելով, որպեսզի նախորդ ռեժիմը ըստ էության չվերարտադրվի եւ այդ ամենը իմանալով հանդերձ մեղադրող կողմը չվարանեց 16 տարի պահանջելով եւ իմ մեջ ակամայից ճիշտ ասած մի զգացմունք առաջացավ, որ հիև հիշեցի մեր հայ ռազմագերիներին Ադրբեջանում, ու նույնպես 14-ից 16 տարի էին դատապարտել հենց Ադրբեջանում, Արցախում մարտական գործողությունների մասնակցելու համար։ Եվ ճիշտ ասած ծիծաղելով նույնիսկ հարցացի, ասի, ո՞վ վերջում Ադրբեջանին հանձնեք Արցախի 44-րդ պատերազմի մասնակցելու համար։